Դերասան-հաղորդավար Ալեքսանդր Բաբասյանը հատկապես վերջին շրջանում շատ ակտիվ է ինստագրամյան հարթակում։ Նա պարբերաբար լուսանկարներ է հրապարակում որդու հետ, ցույց տալով, թե ինչպես են միասին ժամանակ անցկացնում։ Երեկ էլ դերասանը հրապարակել է իր և դերասանուհի պարուհի Սոֆի Դևոյանի լուսանկարը և կից գրել է. «Միշտ երիտասարդ և դասական իմ շատ սիրելի տիկին Դևոյան ջան, խենթանում եմ, երբ ինձ ասում եք «Բաբասիկ»»։ Հիշեցնենք, որ Ալեքսանդրը և Սոֆի Դևոյանը միասին նկարահանվել են Արմենիա TV-ով հեռարձակվող «Աղթամար» հեռուստասերիալում։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպիսի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։